Հարգելի հայրենակիցներ, 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ կամ Վաշինգտոնյան պայմանավորություններով չեն սահմանափակվելու։ Դրանք տասնյակներով ծանր ազդեցություն են թողնելու մեր երկրի բնականոն ընթացքի, նրա շուրջ ձևավորվող անվտանգության միջավայրի, ինքնիշխանության և տարածաշրջանում Հայաստանի տեղի և դերի վրա։ Հայաստանը կհաղթարի այս ընթացքը միայն այն դեպքում, եթե պատերազմին նախորդած բուն պատերազմի և դրան հաջորդած ժամանակահատվածի դիվանագիտական, ռազմական, քաղաքական պայմանավորվածություններն ու դրվագները մանրամասն վերլուծվեն ու հանրայնացվեն, իսկ մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Հասկանալի է, որ դա գործող ռեժիմի իշխանավարման ընթացքում անհնար է, ու դա պայմանավորված է ոչ միայն այս իշխանության իրավիճակի բերումով ստանձնած կարգավիճակով, այլ նաև նրանով այս 5 տարիների իրադարձությունները ցույց են տվել, որ կառավարչի միակ նպատակը փաստերի ու իրական գործընթացների սվաղումն է ու պատերազմի ողբերգական ելքն ըստ քաղաքական նպատակադրությամբ օգտագործումը։ Պատերազմից 5 տարի անց պարտության գլխավոր պատասխանատուները ոչ թե բանտում են, այլ հոխորտում են, սպառնում են, շանտաժ են ենթարկում սեփական հասարակությանը և որպես օրակարգ դիտարկում ոչ թե պատերազմի հանգամանքների պարզումն ու դրանից բխող իրավական գործընթացները, այլ իշխանության երկարաձգումը։ Այս շղթայական պարտությունները մեր երկրին բերել և կանգնեցրել են մի կետում, որտեղ բոլոր ընտրությունները պատի և վատթարագույնի մեջ են։ Հայաստանի իշխանությունն իրականում շարժում է կախյալ Հայաստանի կոնցեպտով, որտեղ առաջնայինը ոչ թե երկրի պետական և ազգային շահերն են, այլ նեղ կուսակցականը։ Գործող կառավարչին այլևս հետաքրքիր չէ սեփական երկրի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունն ու քաղաքացիների անվտանգությունը, որովհետև դա անորոշ հեռանկարով արդեն արտապատվիրակված է երրորդ կողմին և որում ինքն ունի բացառապես լուռ լսելու և կատարելու գործառույթ։ Շնորհակալություն, Էմմա Պալյան։